Հաղորդման հովանավորներ Արմոս Շուզ, Արման Կոնյակ, A2Z Dental, Maya Էլեկտրոնային Սիգարետներ, Nancy's Jewelry, Nairi Restaurant Meat and Deli, Milano Luxury Clothing. Բարի երեկո, սիրելի հեռուստահայտողներ։ Բարի երեկո։ Դե եզրափակ եմ այս գաղափարը եւ միանամ իմ ընկերներին եւ գործընկերներին։ Բարի երեկո, նույնիսկ բարի կես գիշեր կասեի։ Ուզում եմ հասկանամ ով է քո համար ընկեր, ով է քո համար գործընկեր։ Միտեսակ տարբերություն դրեցի։ Ինքներդ որոշեք։ Չէ, ես ասացի եւ։ Մենք ցելակ գցենք հետո։ Չէ, ուրեմն բացատրեմ, երբ որ երկու բառն էլ ասվում է հոգնակի թվով, նշանակում է, որ երկու դեպքում էլ մեկից ավելի պետք է լինեն, քանի որ տվյալ դեպքում մեկից ավելին երկուսից ավել չի ստացվում, քանի որ ընդամենը երեք հոգով են, այսինքն երկուսն էլ երկուսիդ էլ վերաբերում է։ Համ ընկեր ենք, համ գործ ընկեր ենք։ Ահա, դեպիսով։ Դե պարտով փոխտուր։ Շատերի համար մեծ պատիվ կլիներ կանջան, որ Հակոբ Ռուբինյանը եթերում ասել գործ ընկեր եմ, ինչ գնահատում։ Գնահատիր պահի կարևորությունը եւ ֆիքսիր դա։ Ինձ ընկերը ավելի է գայթակղում։ Ահա։ Եվս մի նոր բար սովորեց Կարմեն Տաշյանը նոր Հոլիվուդ հաղորդման շրջանակներում։ Դե ինչ, մենք եթերում ենք, այսօր օրը շաբաթ է, այսօր շաբաթը մոտենում է ավարտին, ամսի 19-ն է։ Դեռ Եվ ժամանակակից օրացույցի դոմանը դա իսկ հին հայկական տարեցույցով այսօր 4505 թվականի արած ամսվա անի օրն է։ Վաո, գիշերը ուշ, չէ՞, գիշեր ուշ։ Պարզապես այսօր ժամը կոչվում է անի։ Այո, օրը կոչվում է անի։ Շատ սիրուն օրն է, շատ սիրուն օրն է։ Հետո հաջորդ վաղը կլինի արդեն Սոֆի, վաղը չէ՞ մսորը կլինի։ Արտվիկ, իստե վաղը ինչ կլինի դրա մասին կիմանանք վաղը, որովհետև նման ինֆորմացիա անընդհատ իրետ բերում է այս տաղավար Հակոբ Ռուբինյանը, այնպես որ կարող եմ ասել, համբերի, չէ, հետաքրքիր չի լինի։ 24 ժամ առաջ շնգնենք։ Դե ինչ, մենք արդեն եթերում ենք եւ պետք է այսպես հետադարձ հայացք փորձենք գցել այն կարևոր դեպքերին, իրադարձություններին, որոնք տեղի ունեցան անցած շաբաթ կամ ավելի ճիշտ անցնող շաբաթ, ասեմ, որ ամենակնարկվող լուրերից մեկը, ինչպես էստեղ են ասում headline news-երից մեկը, դա հայտնի ձեր հասանի սպանության փաստն էր, որի մասին նշեցին թե ամերիկյան, թե եվրոպական եւ թե իհարկե ռուսական լրատվամիջոցները։ Մոսկվայի կլինիկաներից մեկում գլխին ստացած հրազդանային վնասվածքից մահացել է հայտնի օրենքով գող Ասլան Ուսոյանը, դետ Հասանը։ Հենց Մոսկվայի կենտրոնում դիպուկահարը շենքերից մեկի տանիքից մի քանի փամփուշտ արձակել նրա վրա, ով գտնվել է Starry Phyton ռեստորանի մոտ։ Ասում են, որ նաև հրազդանային վնասվածքից վիրավորվել, հետո մահացել է պատահական մի անցորդ։ Ահա, այսպիսի լուրջ բոլոր նրանց համար, ովքեր չգիտեին այս իրադարձության կոնտեքստը։ Ինձ թվում է, այդ սպանությունները դեռ շարունակվելու են, որովհետև հենց մեկը շատ լուրջ մարդկանցից, նաև եւ ոնց որ եղավ Յապոնիայի դեպքում, դրանից հետո ահագին մարդ էլի մահացավ սպանին եւ ինձ թվում է նոր կռիվ է սկսում Մոսկվայում։ Չէ, դա երկու տարբերակ է լինում այդ սպանությունների շղթան, որ գնում է կրիմինալ հեղինակություններից մեկի սպանության դեպքում, մեկը նա որ շղթայում առաջինն էր, հետևից ուրիշ լիկվիդացիաներ էլ են ենթադրվել ի սկզբանե, եւ երկրորդը որ նրանից հետո սկսվում է ինչ որ դաշտը վերաձևել, այս ազդեցության գոտիները եւ այլն եւ այլն։ Ինչ էլ է հայկական ռեստորանը։ Օ, դե հա, ինքը դա այդ ռեստորանը օգտագործել է որպես ոնց որ գազեր թերթում, որպես իր օֆիս, որտեղ որ հավիրում էր մարդիկ եւ լուծում էր արծեր։ Ինչ որիս է, դե տենց էլ ստումա պատի լիներ վերջը։ Ես, քանի որ այս ասպարեզից այնքան էլ տեղեկացված չեմ, ուղղակի զուտ ինֆորմացիայի կարգով փորձեցի ներկայացնել մեր հանրությանը։ Ներս չի, որ մեր ուշքը գնում է դրա համար, բայց փաստը մնում է փաստ, որը շատ հետաքրքիր փաստ է, եւ ոնց որ եւ ասացի, տենց է պետք լիներ։ Գիտես ինչ, մարդկության բոլոր ուրեմն ապրած ժամանակահատվածներում, թե գրականության ձևով, վերջերս ֆիլմերի, սերիալների եւ այլն, թե մասնավոր զրույցների
տեսքով միշտ այս աշխարը, նկատի ունեմ կրիմինալ աշխարը, եղել է ակտուալ, հետաքրքիր եւ քննարկվող։ Ինձ թվում է դրանով է պայմանավորված նաեւ այն փաստը, որ լուրը եւս չափազանց աղմուկ բարձրացրեց եւ դարձավ օրվա ամենաքննարկվող լուրերից մեկը։ Վերադառնում եք խոսած կրիմինալին, ինձ թվում է տարիներ մի ասես զովեկանենք մի 30-40 45 տարի առաջ կրիմինալը ինձ թվում է ավելի հետաքրքիր էր, որովհետև ինչ-որ հետաքրքիր բաներ էին մտածում եւ անում, աֆերիստությունները եւ այդ ճանապարհը, որին իրանք հասնում են, շատ ավելի հետաքրքիր էր։ Հիմիկվա, ինչքան որ ես եմ տեսնում իմ կողքը, ավելի սաղ ուժով է, ոչ թե հետաքրքիր բան չկա, այլ ուժով է, ով ուժ եղա նայել կարում է։ Շատ պրիմիտիվ սիտուացիա։ Բայց երկու մասի կյանքում մնացել է, ուրեմն ուժային մեթոդները միայն մնացել են։ Իսկ այդ ռոմանտիկան հետաքրքիր մախինացիաները բաները, որոնք ուղղակի որպես ուղղակի աշխատանք են հետաքրքիր, համաձայն են մտել են միայն ֆիլմերի մեջ։ Մնացել են միայն։ Մնացել են ֆիլմերի։ Ես առաջարկում եմ քրեական այս թեման եզրափակենք։ Ես ներողություն, մենակ մի եզրահանգում հենց թեկուզ այն պատճառով, որ շատ երկար խոսեցինք, եթե որևէ երկրի, ասենք, ղեկավարներից մեկի սպանություն լիներ, երևի այսքան չէր քննարկվի եւ մամուլով եւ նույնիսկ մեր սեղանի շուրջ, քան բնականաբար, որտեղ ամբողջ աշխարհում, մանավանդ Միացյալ Նահանգներում եւ Եվրոպայում դեռևս ակտուալ է ռուսական մաֆիա հասկացողությունը եւ բնականաբար իհարկե արևմտյան ամենավախենալու մաֆիաները նույնիսկ Ռուսաստանում են Ամերիկայի համար, դրա համար էլ բոլորը քննարկում են, սակայն ես ուզում եմ հաճելի լուր հնչեցնել այս բային մեր տաղավարից, մեր եթերից, տեղի ունեցավ շատ սպասված ոսկե գլոբուս, ուրեմն մրցանակաբաշխությունը, շատ հավասար հավասար երկու նորություն է, հավասար հետաքրքրություն, ես փորձում եմ հակել նախոր թեման, որը ինձ համար այնքան էլ հետաքրքիր չէր, եւ բացել նոր թեմա։ Տեղի ունեցավ ոսկե գլոբուսը, վստահեմ շատերը նայել են, ես էլ նայեցի, ոսկե գլոբուսը համարվում է Օսկարի, ուրեմն, գլխավոր փորձ, գլավնայ ռեպետիցիա, գեներալնայ ռեպետիցիա, բայց ամեն դեպքում ինձ այնքան էլ դուր չեկավ, շատ տխուր արարողություն էր։ Սակայն մենք մոտավորապես պատկերացում կազմեցինք, թե ինչ է տեղի ունենալու փետրվարին Օսկարի արարողության ժամանակ։ Իսկ դինոներից դու ո՞րն ես նայել։ Ես մի քանի Դեջանգոն նայել։ Այո, ես հիմա հաճելի լուրն եմ ուզում ասել։ Ոսկե գլոբուսի ժամանակ տրվեցին բազմաթիվ մրցանակներ։ Դա բնական է։ Բայց որ ոսկե գլոբուսի ժամանակ մեր հայազգի անիմատոր ազգությամբ հայ Կետրին Սարաֆյանը ստացավ ոսկե գլոբուս, այ դա արդեն ինձ համար չափազանց հաճելի փաստ էր եւ այդպես ինձ լավ զգացի ու հպարտության վարկանալու գոհ։ Հաստատ Հոլիվուդում հայերին սիրում են։ Սկսել են սիրել։ Բարի։ Ես ունեմ տեղեկություն, որ Հոլիվուդում բավական թվով մեր հայրենակիցներ կան, աշխատում են, լավ մասնագետներ։ Մի բան ասեմ, շատ ափսոսը եւ սխալ խոսք է, շատ հաճելի է, որ շատ են հայերը Հոլիվուդում, ուղղակի ինձ շատ դուր կգար, եթե հայ լիներ, որը ասենց առաջի պլան լիներ, դերասան լիներ, երևացող մարդ լիներ, ոչ թե, որտեղ մենք շատ լավ կրթված անիմատորներ ունենք, շատ լավ կրթված սաունդ ինժեներներ ունենք, շատ լավ կրթված օպերատորներ ունենք, մոնտաժորներ, բայց առաջին պլան։ Մի քայլ, մի հատ այսպես գրվեր էլի գլխավոր դերում, ասենց Այսինքն մեյլ սթիփը հայ Հարութ Բղդուշյան։ Լավ, նկարը հավի Հարութ Բղդուշյանին ասենք եղծանվան տակ։ Ո՞վ է ձեռքը բռնել։ Ամեն դեպքում հաճելի փաստ էր, շնորհավորում են։ Այո, աչքներս լույս։ Այսպես ասած, այո։ Խնդրում եմ լուր հայտնեք, այդ լուրն էլ քննարկենք, լուսաբանենք, պարզաբանենք, որից հետո կգնանք գովազդի։ Ես շտապում եմ այդ հատվածին անցնել, որովհետև մենք այսօր հետաքրքիր հյուր ունենք, շատ հետաքրքիր չափազանց։ Ես չեմ տեսա քո դեպքում մի անգամ, որ դու ասես այսօր շատ անհետաքրքիր։ Այդի ասեմ, գաղտնիքը բացեմ, քանի որ նոր Հոլիվուդը նոր ծրագիր է, չէ, նոր ծրագիր է, ասենք համատած մնացած շատ ծրագրերի, որոնք կան եթերում 3, 4, 5 կամ 15 տարի։ Մենք դեռևս չունենք կրիզիս, պրոբլեմ հետաքրքիր հյուրերի, դրա համար սկսած օրվանից այո, դեռևս մենք ունենք այդ երջանկությունը անդա տաղավար հրավիրել հետաքրքիր մարդկանց։ Եվ քանի որ այս լուրից հետո մենք պետք է անցնենք գովազդի, կարծես թե լուրը կապված է գովազդի հետ, քանի որ այսօր հունվարի 19-ին, բայց 1915 թվականին ոմն փարիզեցի Ժորժ Կլոդը պատենտավորել է առաջին նեոնային ռեկլամի, նեոնային գովազդի դվահանակը։ Այդ տեղից էլ ծնվել է նեոնային գովազդը։
Ահա, օրինակ, հա, կամ Coca-Cola։ Coca-Cola, Coca-Cola-ի մալ չեն գրում։ Marlboro-ը ին շատ գրում։ Հայն իրա։ Իսկ Marlboro-ով։ Հա, այսպես։ Համարյա 100 տարի առաջ, 98 տարի առաջ նեոնային գովազդը սկսվել է։ Դե բայց անկատ ունեմ այդ 100 տարին անցել է այդ նեոնային ռեկլամը միջև մակա եւ աշխատում է եւ շատ լավ աշխատում է։ Մեր ժամանակներում ավելի շատ արդեն LCD, LED եւ այլ։ Ա պրինցիպը նույնն է, պրինցիպը նույնն է, պրինցիպը աշխատտենա մտնես, ST համից է գիտերը հիմա այդ նեոնային ռեկլամներն աշխատում։ Մեր հերոստատուսում շատ բան չի փոխվել, բայց այս դեպքում մենք առաջարկելու ենք ոչ թե նեոնային վահանակի տեսքով գովազդ, այլ գովազդի տեսքով։ Գովազդի տեսքով, հերոստատեսային գովազդի տեսքով գովազդ։ Դե ի՞նչ գովազդային դաթար մեր եթերում, որից հետո մենք կվերադառնանք եւ արդեն սիրով կշարունակենք մեր եթերը մեր ծրագրի գլխավոր հերոսի հետ։ Մնացեք մեզ հետ։ Դե ի՞նչ բարեկամներ, նոր Հոլիվուդը շարունակում է իր ընթացքը եւ ինչպես մի քանի րոպե առաջ ես խոստացել էի, այս պահին մեր տաղավարում են չափազանց հետաքրքիր մարդիկ՝ արվեստագետ մեծատառով, նկարիչ քանդակագործ Էմիլ Գազազը եւ նրա տիկինը Մանե Արյան Գազազը, որոնց սիրով ենք ողջունում ենք, չէ՞, ողջունում ենք։ Ողջունում ենք եւ բացի ողջունելուց նաեւ մի փոքր ուշացումով շնորհավորում եմ ծննդյան տարեդարձը, որը ընդամենը մի քանի օր առաջ էր։ Ո, դա արդեն խմելու առիթ է, կարեն պասիվ է։ 5 օր առաջ, այսօր ամսի 19-ն է, իսկ ծննդյան տարեդարձ ամսի 14-ին էր։ 14-ին է։ Եկեք ամենք այս Էմիլը սուրճով է եկել, բայց սուրճով։ Բայց մեր կոնյակից չի հրաժարվի, որտեղ Կիլիկիա կոնյակը ամենալավ կոնյակն է, ուզում եմ հիշացնել։ Ահա։ Այդ գովազդային առաջ։ Ամենալավ կոնյակը նա ոկա։ Ահա։ Եթե կա կոնյակ, արդեն ուրեմն լավ է։ Ես դրա մասը ասեցի, Ֆիլիկյան ամենալավ կոնյակն է։ Ինչպես է, ժողովուրդ, ինչով կարենա այսպես սիրած գործով է զբաղված, փորձենք բարձել ինչպես է։ Գիտեմ, որ շատ զբաղված է, գիտեմ, որ շատ այսպես քրտնաջան աշխատանքի մեջ եք, ինչպես միշտ, խնդրեմ։ Սարսափելի զբաղվածությունը իհարկե խեղդում է եւ ինձ եւ Էմիլին, բայց ինքը թող ասի ինչ վիճակում է։ Բայց տեսքից չի երևում, նենց շատ առույգ, շատ հարմ, շատ լավ տեսք ունեք։ Աշխատանքը բան է, ֆիզիկական մազանկա, չէ՞։ Ավելի առույգ հասնում է իրեն էլ, ինձ էլ շատ են։ Ինչքան տանջվես, այդքան լավ։ Դե որ սկսում ես ստեղծագործել, լավ իմաստով ես տանջում։ Լավ օգնում ես։ Բայց մի բան որ սիրով է արվում։ Երբ որ քո սիրած գործն ես անում, հոգնությունը, ասենք, տանջանքը շատ չես բանանում։ Կամ հաճելի հոգնություն ունենա, չէ։ Մենք նոր Հոլիվուդի շրջանակներում մեր հաղորդման միշտ ընդունում ենք հյուրեր, որովհետև մեր տաղավարը, մեր այս սենյակը չափազանց հյուրընկալ սենյակ է, ու շատ լավ ենք զգում, երբ դատարկ ձեռքով չեն գալիս մեր հյուրերը, այլ բերում են հետաքրքիր գեղեցիկ նվերներ։ Այսօր նվերները չափազանց հաճելի են, ես ուզում եմ պարտությամբ ցուցադրել հերոստատի տողին, թող բոլորը տեսնեն։ Այո, պարտությամբ ցուցադրել եւ հաճիկով ստանալ։ Եթե հաճիկով կրել, տանել տուն, սակայն մակագրելուց հետո բնականաբար 3 հատ այսպիսի հրաշալի ալբոմներ, գրքեր Էմիլ Գազազի գեղարեստական աշխատանքների ֆոտոներով։ Նոր Հոլիվուդ։ Մեր շոուն կոչվում է Նորք Հոլիվուդ։ Նորքից Հոլիվուդ, Նորքի բարձունքներից մեկը։ Ես գիտեմ Նոր Հոլիվուդ։ Չէ, Նոր։ Նոր Հոլիվուդ։ Մենք Գլենդելում ենք գտնվում, շոուն կոչվում է Նոր Նոր Հոլիվուդ կոչվում։ Բայց ես նոր իմացա։ Հա, բարին դեմ չի գնա։ Նորքը հերոստատեսության սիմվոլն է, չէ՞, Հայաստանում, այո։ Եվ այնտեղից է սկիզբ առել հերոստատեսությունը հայկական, իսկ Հոլիվուդն էլ դե ինտերթեյնմենթի կենտրոնն է, որտեղ մենք գտնվում ենք, որին մոտ գտնվում ենք։ Հոլիվուդն ենք։ Նորքից Հոլիվուդ։ Բայց ինչի՞ չես ասում Հոլիվուդն ենք։ Հոլիվուդն ենք։ Լավ, ուրեմն ուզում եմ դուք տեղեկացնեք այն կարևոր իրադարձությունը, որին շաբաթներ, ես կասեի ամիսներ շարունակ պատրաստվում էի քրտնաջան, տկնաջան, ինչ է կատարվում այս օրերին եւ ուր կարող են գնալ Էմիլ Գազազի արվեստի երկրպագուները հերթական անգամ առնչվելու նրա գեղեցիկ գործերի հետ բարձր հերթական արժեքը։ Ես չեմ սիրում, որ բանը չի ուզի, որ արվեստային անեի,
Բայց պետք է։ Բայց դա հպարտությունն է, քո ազգի հպարտությունն է։ Պետք է խոսես, պետք է։ Ամսի 23-ից 27-ը տեղի ունենալու Լոս Անջելոս, հունվարի 23-ից 27-ը տեղի ունենալու Լոս Անջելոս արվեստների ցուցադրություն կոչվող ցուցահանդեսը, որը որտեղ է լինելու, որը կայանում է Downtown-ի Convention Center-ի մեջ։ Դե բաժանում են տարածությունը Convention Center-ի մեջ, ամեն գալերի դրամով բացում է այդ տարածությունը ու իր նկարիչներին դնում է թե ցուցադրության։ Բայց ոչ բոլորը։ Սա էս 18 տարվա այդ շոն ունի 18 տարվա պատմություն ամեն տարի։ 18 տարվա մեջ էս առաջի դեպքն է, որ մի նկարիչ կարող է մասնակցել։ Էս շոուին է ես եմ։ Բրավո, բրավո։ Մտքում ես։ Չափազանց կարևոր իրադարձություն, իսկ գովազդելու հետ կապված մենք ուղղակի տեղեկացնում ենք, Էմիլ ջան, որովհետև ես ապրելով այս քաղաքում մի քանի տարիներ արդեն, ես գիտեմ, թե ինչքան մարդիկ կան, ովքեր հանդիսանում են քո ներկայացրած արվեստի երկրպագուները եւ շատ հպարտանում են այն փաստով, որ կա Էմիլ Գազազ նկարիչը, գեղանկարիչը, քանդակագործը, այնպես որ թող իմանան մարդիկ, ինչու՞ չէ, թող գան, թող տեսնեն, թող շփվեն ու վստահ եմ դու էլ այդ երեկոների ընթացքում կամ օրերի ընթացքում քեզ լավ կզգաս այդ ցուցասրահում շատ մեր հայրենակիցներին հանդիպելու ժամանակ, չէ՞։ Արա ջան, ոչ մի գովաստ չի արվել, բայց ինչպես մարդիկ իմանան։ Որովհետև արվեստ ինչքան որ անում ես, ասենք քո սիրած գործը ինչքան որ անում ես քեզ համար, մի տեղեր անում ես նաև ուրիշների համար, որ դու չես ուզի, որ մենակ դու նայես կամ Եվ ամբողջ ազգի համար։ Մենք հպարտանացինք քեզ ավետ էլ մի բան չի, թողան իրենք հպարտանան։ Ուզում ես որ ուրիշներն եկան։ Իրենք հպարտությունն էլ է։ Ինչեր է ցուցադրվելու, կտավներ միայն։ Կտավներ եւ արցաններ։ Նկարներ եւ արցաններ։ Ընդհանուր 60 կոս։ Բավական շատ։ 30 արցան, 30 նկար։ Ահա, ընդհանրապես ժամանակակից արվեստի ցուցանդես է լինելու։ Ինքը դենսա, բանը, մեզ մասամ բայո ժամա իմիգման նկարիչներ են։ Դից բայց ցուցահանդեսը ինքնին ներկայացնում է 4 մասնակից։ Ժամանակակից արվեստ ասելով բանը, այսինքն ով կդավ կարող է ցածկի արվեստ ասում։ Չէ, դե դա հա ներկայացրու քսի կդավին արդեն ժամանակակից արվեստը։ Հա, մոդեր բարը արդեն չաշխում են շատ, հասկանու՞մ ես։ Չէ, ես այդ իմաստով չէի ասում, զուտ ժամանակի իմաստով, որպես ոչ կամողություն։ Հաղորդում եմ, հետաքրքրում է ողջ կենթանի ապրող նկարիչների գործը ներկայացնելու, թե չէ, հակո։ Այո, մեր արվեստագետներ են, թե ոչ մենք։ Ասենք ուզում եմ իմանալ, կարո՞ղ է մանը լինի այնտեղ, որտեղ սիրում եմ մանը գործերը։ Կարո՞ղ է, որովհետև կլասիկ սեքշներ ունի, կլասիկ բաժիններ ունի։ 4 տարբեր մասնաճյուղեր են լինելու, ցուցադրվելու են 4 տարբեր։ Այդ ցուցանդեսը ինքը իրեն արդեն հետաքրքիր է։ Այո։ Ցանկացած այցելուի համար դրան իսկ հայերի համար մասնավորապես։ Այո։ Լրացուցիչ ստիմուլ, քանի որ այնտեղ ներկայացում եմ մեր ժողովրդի արվեստագետը։ Նկարիչը աշխատում է գույների հետ, այսինքն գույների խաղ է անընդհատ եւ բնականաբար ցանկացած նկարիչ ըստ իս ունի իր կողմից սիրված կամ նախընտրած գույնը, երանգը։ Ուրեմն հետաքրքիր մի լուր ասեմ, պարզվել է, ամերիկացիները պարզել են բավական թվով մարդկանց շրջանում հետազոտություններ անցկացնելուց հետո, որ մարդկության ամենանախընտրված եւ ամենասիրված գույնը դա կապույտ գույնն է։ Իմը ոչ։ Այ հետաքրքիր իմանալ։ Իմը ցիրանագույնն է։ Ցիրանագույնը։ Ամենասիրած։ Հա՞։ Ինչու՞։ Ասված կետը։ Բացատրության։ Ցիրանագույնը երևի որ հայկական արմատներ ունի։ Դե դրա հետ միասին ուրեմն կարմիր կապուտն է պետք գար։ Չէ, կապուտը մի քիչ բան է։ Կապուտը արած սիրում է, բայց մի ինչ տարիքի հետ է կապված, որ կապուտը չեք սիրում։ Բանը իշքան որ անում ես, հասկանու՞մ ես, կապուտը ոչ թե չես սիրում,
Ուղղակի չկան քիչ օգտագործես, այդքան լավ։ Մեր օգտագործ։ Քանի որ Կարինը նշեց այդ կապույտ կարմիր ծիրանագույնից հետո, գույների մասին ես բազմաթիվ անգամներ, ասենք դիզայներներից, համակարգչային դիզայներներից լսել եմ հետևյալ կարծիքը, որ այդ երեք գույները իրարից այնքան էլ գեղեցիկ չեն եւ ներդաշնակ չեն։ Այ որպես նկարիչ կարմիր կապույտ եւ հայկական դրոշը ոնց է։ Այո, այ քո տեսակետը։ Ե հայկական դրոշը ասենք որ մենակ ծիրանագույնն է, շատ ավելի ուժեղ։ Դու ոնց կպատկերացնես քո պատկերացնում հայկական դրոշը։ Հայկական դրոշը ես կպատկերացնեմ ծիրանագույն, վրան ար ես կողմը արձիվ, են կողմը արույց։ Ու վերջ։ Ու վերջ, յա։ Ու վարդ իրանագույն։ Վարդ իրանագույն։ Վերջերս շատ է քննարկվում այն փաստը, որ հայ նկարիչների ստեղծագործությունները սկսել են հայտնվել հեղինակավոր աուկցիոններում, ասենք Christie, Sotheby, վերջերս էլ մի նկար էր այնտեղ վաճառվում, իհարկե ոչ այնքան շատ աստղաբաշխական թվերով, բայց ամեն դեպքում փաստը կա։ Դժվար է հարթել ճանապարհ ու ասենք մի օր էլ քո աշխատանքներից ներկայացնել այդ աուկցիոններում, թե դրա դժվար է, որովհետև նախ հայը որպես ազգ փոքր է, հետո մյուս ազգերը շատ ավելի զորբա են, հասկանում ես, մյուս ազգերը ասենք նախանձ ունեն կամ խանդում են, որ ուրիշ ազգ ասենք ընդ լինի կամ իրանցից առաջ անցնի, անշուշտ ով կուզի, որ ասենք հատկապես որ ազգը, յա, հատկապես բոլորը, բացի հայը, հասկանում ես, շատ լավ պատասխանել, հատկապես բոլորը, բանը, ասենք վազկող է, ոչ մի վազող չի ուզի, որ կողքինը իրանից անցնի, ինքը կուզի, որ առաջին անցնի, սո ինչքան որ շանս ունի, ինչքան հնարավորություն ունի, կխանգարի, որ այդ չանցնի իրանից, հայերներ, քանի որ երբեք չեն մասնակցել, ասենք տրադիցիա չունեն, հայերը միշտ պարփակված, այսինքն իրանք իրանց համար թե իմաստությունից է գալիս կամ հոգնածությունից, որպես հին ազգ շատ չեմ բանի դեղ դրել մասնակցեն ես, ասենք, ակշնների կամ բանի, սո։ Բայց երևի արդեն ժամանակը եկել է, որպիսի այ նման օրինակ ճիշտ քայլերով, ինչպես օրինակ դուք քրտաջան աշխատանքով հայտնվել եք այդ ցուցահանդեսում, որին կարող են գնալ այսօրերին։ Ասենք ես ուզում եմ ես բաժակը վաճառեմ, չէ, ես բաժակ հետև շատ աշխատանք պետք է դրվի, պետք է փող դրվի, ես բաժակի մասին շատ խոսվի, անընդհատ ցուցադրվի, պետք է անընդհատ աչքերի մեջ փոխվի, նայես բաժակը, նայես բաժակը, անընդհատ, որ ակշնի մեջ փոտանես, բոլոր իմանան, ու ես եմ բաժակն, արի միլիոն տան կառնենք, կամ հասկանում ես, սենց է։ Այսինքն արվեստագետը անպայման պետք է զբաղվի նաև այդ արվեստագետի կողքը պետք է լինեն մարդիկ, ճիշտ մարդիկ, ովքեր, այո, ովքեր կզբաղվեն իմանանով։ Ինչպես մարդիկ օրինակ ճանաչեն Էմիլ Գազազի արվեստը, մանավանդ ովքեր չեն ճանաչում, դեռ չեն տեսել, չեն լսել եւ այլն, եթե հենց նոր էստեղ դու ասում ես, որ ոչ մի գովազդել չեմ անում, ինչի՞ սա պետք։ Դա քանի որ հակասություն կա։ Հիմա առաջվա պես չի, հիմա ասենք մի բան կարող ես ամբողջ աշխարհով ցուցադրես այս էլեկտրոնիկ միջոցներով։ Հասկանում ես։ Բայց եթե միայն էլեկտրոնային միջոցները բավական լինեին, ընդհանրապես բավական չեն, բայց ցանոթանալու համար, լսելու համար, հա, որպես առաջին քայլ, որպես ասենք առաջ որ Իտալիայում եկան աշխատել կամ էլեկտրոնային, ու չգիտեմ, դեռ չկա աշխատել։ Աշխարհը փոքրացել է, որովհետև կա համակարգիչ, կա ինտերնետ եւ այլն եւ այլն։ Եկեք չմոռանանք, որ նկարիչները միշտ ունեցել են մեծենատներ, չէ, եւ նկարիչներին օգնել են թակավորական ընտանիքներ եւ այլն եւ այլն։ Հեռուստատեսությունն էլ, Էմիլ ջան, ունի մեծենատներ, ուղղակի գովազդատուների տեսքով, գործընկերների տեսքով, եւ մենք էլ ունենք գործընկերներ, որոնց մասին ձեզ տեսնելուց հետո չափազանց հետաքրքիր զուցակիցներ, մի պահ կարծես թե ուզում էինք մոռանանք, սակայն ես Կարինին կխնդրեմ ներկայացնի մեր գովազդատուներից երկուսին, որ հետո մենք կգնանք գովազդային դաթարի։ Ես չի ուզում դաթարի խանգարել ձեր էլիտ խոսակցությունը, դրա համար չխոսեցի դրանից, բայց ուզում եմ հիշացնել, որ ուշադրություն դարձնեք Էմիլ Գազազի ծխումը եւ ես էլեկտրոնային սիգարետն մայան, որոնք չեն թողում խեր ձեր թոքերի վրա, եւ թագիկ ծխելը անցեք
էլեկտրոնային սիգարետների։ Ես չեմ խանգարում շրջապատին։ Այո, ամենակարևորը։ Դե 3 ու 4։ Եվ մենք խմում ենք այս պահին, Կարեն։ Եվ մենք խմում ենք կիլիկիա կոնյակ, այսինքն խմել ենք։ Ես վաղը կանցնեմ, կբերեմ մեզ նոր կիլիկիա եւ արման ես չեմ խմում, ես քշում եմ այսօր այս սեղանը։ Նա քշում է այս սեղանը։ Սեղանը դեպի Միքայելյոց, քանի որ բաժակ բարձրացրինք, ծնունդ է շնորհավոր, արդեն բաժակը ծնունդներից եւ մենք ոչ մենք շարունակենք շնորհավորանքները, երևի թե մի քանի րոպեով ձեզ հրաժեշտանք սիրելի հեռուստադիտող գովազդային 3 րոպեներից հետո կվերադառնանք եւ կշարունակենք մեր զրույցը։ Մնացեք մեզ հետ։ Դե ինչ բարեկամներ, նոր Հոլիվուդը շարունակում է իր կես գիշերային ընթացքը եւ քանի որ քիչ առաջ գովազդ էր մեր եթերում, ես ուզում եմ գովազդային թեման շարունակելով շնորհակալություն հայտնեմ մեր գովազդատուներից մի քանիսին։ Նախ շնորհակալություն Նայերի ռեստորան Միթնդելին, ցանկանում եմ որպեսզի դուք 2013-ին ձեր ամենաուրախ միջոցառումները անցկացնեք այս ռեստորանում։ Շնորհակալություն Ջորջո Կոզանի խանութին, որը գտնվում է Գլենդելում, Բրենդ Բուլվարի վրա, խանութից ինձ տեղեկացրեցին, որ նոր հավաքածու են ստացել եւ այսօրին զեղջ վաճառք է Ջորջո Կոզանիում։ Բոլոր այն մեր հայրենակիցները, ովքեր սիրում են եվրոպական ամենատարբեր հեղինակավոր բրենդերի հագուստ կրել, ես առաջարկում նրանց այցելել Գրենդելում գտնվող Milano Luxury Clothing հաստատություն, որտեղ ներկայացված են բացառապես բարձրակարգ իտալական բրենդեր՝ Stefano Ricci, Brioni, Billionaire եւ այլն, եւ այլն։ Մի գնացեք Rodeo Drive, այցելեք Maryland փողոցի վրա գտնվող Milano Luxury Clothing հաստատություն։ Ահա, մի մեր մնացած հովանավորին ես կներկայացնեմ հաջորդ հատվածում մեր ծրագրի, իսկ հիմա հարց ունեմ, շտապում եմ տալ։ Մեկինը տվեք, մենք ներկայացնենք։ Ահա, եղավ, ընդմիջմանը կտամ, դուք կներկայացնեք հետո։ Ցուցահանդեսի հետ կապված մի հարց ունեմ, ասացի 23-ից 27-ը հունվարի։ Բացման արարողություն, փակման արարողություն, ինչ որ էսպիսի մի բան կա, տարբեր թե բոլոր օրերը ֆուրշետ լինելու է, գինի, ձրի, ուտելի, խմիչք։ Ձրի ուտելիք չի լինելու, տոմսերը $500 են, բայց իհարկե դա ձրի չի համարվում, գալան 23-ին է լինելու։ Իմիջայլոց ձեր հրավիրատոմսները ես հատուկ բերել եմ, ուղարկել եմ պոչտով, բայց համենայն դեպս բերել եմ անհատապես 23-ը 500 այո կարող եք փողով տալ ես մի անգամից ասեմ որ ես իմ հրավիրատոմսը պոստով ստացել եմ որի համար շատ շնորհակալ եմ քեզ մանեջեր Թունիստան չեմ գալի միջոց կարիք կարող եք բարիշել կես գինը տալ ախր հետաքրքիրը նրանում է որ զանգարում են ինչպես թե չենք կարող բայց դա հանրության համար չէ դա միայն լինելու է press եւ media հերթատեսային բոլոր կայաններն են լինելու աստղերն են լինելու արվեստասեր դիլերները collector-ներն են լինելու լինելու են նաեւ ամողջ magazines and news press-ն է լինելու ժամը 6-ին նկարահանումներն են սկսում red carpet է լինելու ամողջ աստղերը գալու են դիտելու այսինքն օրվա մասին է խոսքը այսինքն գեղեցիկ հագնված թիթի շորերը հագած պետքա գա թիթի շորերը լավ պատկերացրեք իսկ մնացած օրերի մուտքը այսպիսի գներով չեն տոնվում չէ բոլորովին ուղղակի տեղեկացնենք մարդկանց որ $40 իմիջայլը ուղղակի չվախենան ի սկզբանե որ տոմսը $500 եւ չվախենան որովհետեւ նույնիսկ եթե վախեցողներ կան թող դիմեն մեզ։ Red carpet-ի ժամանակ $500, նույնիսկ այնպես են արել, որ ժամը 8-ից հետո $125 կարող են մտնել, այսինքն այդ գինիների բանը պահից հետո կարող են մտնել այն մարդիկ, ովքեր կարող են առաջին անգամ դիտել արվեստը, այն մարդիկ, ովքեր ուզում են իրենք առաջինը ձեռք բերել արվեստը, կարող են $125-ով մուտք ունենալ, մտնել այնտեղ։ Միշելուց, նաև հետաքրքիր բան, ահա, բոլոր կտավները այդտեղ նաև վաճառքի են հանվում, այսինքն ցուցահանդեսի հետ ենթադրում են վաճառք։ Ես միշտ շատ սիրել եմ նկարիչների հետ հարցազրույցներ ունենալ, շփվել, որովհետև ըստ իս դեր ինստիտուտի տարիներից չափազանց հետաքրքիր մարդիկ են նկարիչները ու միշտ լսել եմ հետեւյալ խոսքերը, որ չափազանց դժվար է բաժանվել նկարի հետ, վաճառել այն, երբ հարազատանում ես այդ նկարի հետ, հետո այդ նկարը գնում է ուրիշի տուն, բնակարան, չգիտես ինչ պայմաններում է այն լինելու, պահոցում, թե ասենք ամենագեղեցիկ պատի վրա,
Այ կա նման օրինակ մտահոգություն նկարիչ Էմիլ Գազազի մոտ, նման դրամա դուք ապրում եք, եթե սրտից փոխում եք նկարը, թե Որպեսզի գործանելուց կամ նկարելուց ես մի ձևի նամակ եմ գրում մեկին։ Սա երբ որ դու նամակը գրում ես ու քեզ ես պահում, ուղղակի այդ նամակը վերջում չափազանց թանկ վաճառում եք։ Չէ, բանը նամակը վաճառում են նրան, ով որ հասյատերն է, ով որ ուզում է կարդալ այդ նամակը, այո, ով որ հասկանում է, կարդում է, ապա դու մի ասա դրա համարը, բայց դու չգիտես կոնկրետ ում ես գրում այդ նամակը, հետո նկարիչներ կան, որ ասենք մի տարվա մեջ երկու հատ նկար են անում, անշուշտ դժվար է բաժանվելը, բայց երբ որ ահագին նկարում ես, այսինքն Էմիլ Գազազին կարելի է համարել բեղմնավոր նկարիչ, այսինքն շատ են գործերը ստեղծվում ամսվա կամ տարվա կտրվածքով, այո, ինչ կարելի է համարել բազմազավակ, որովհետև ասենք մայրը որ մի հատ երեք ունի, դեպքում բազմանամակ, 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 այո, ասենք մի մամա որ մի հատ երեք ունի, երեխուս ավելի կբաց է, բայց մեկը 22 հատ երեք ունի, ներողություն, ինչքան 22 հատ, այսինքն օրինակի համար, թե չէ, դա եղել է, ասենք բախը 22 հատ երեխա ունեցել, գոյան 18 երեխա ունեցել, սո իր համար բան է, այտենց մեկը գնաց ընդենը գնաց, հա կարճած չի սենց, հասկանում ես, ես ասած պատահությունը, իսկ քանդակների պարագայում նույնը, քանդակները նույնը, բազմազավակ էլի, քանի որ ասենք քանդակը ավելի բան է, ասենք նկարը եթե մի հատ ես նկարում առանց քանդակը կարաս միջև 9 հատ կապիան, ես նույն կոզից, կոչվում է edition, այսինքն միջև 9 հատ, բայց նկարներն էլ այսօր գեղարտի ժանրը կա, որ լիտոգրաֆիա, լիտոգրաֆիա, բայց օրիգինալի մասին է, միայն օրիգինալ, քանդակը չեմ պատկերացնում կոպիանել, այդ հատ-հատ մեկա ձեռով է կանգնում, կաղապարի, կաղապարի մասին, ֆորմայի, ֆորմայի են անում, նույն արցանը, կան նկարիչներ, որոնք չափազանց հայտնի են, չափազանց թանկ են, սակայն ամբողջ աշխարհը ոչ մասնագետները բնականաբար տեղեկացված են ու գիտեն տվյալ նկարչի, ասենք մեկ ստեղծագործության մասին, օրինակ ասենք գիտեք Մունքի ճիչը ստեղծագործությունը, ես օրինակ գեղարվեստ գնահատող մարդ եմ, սակայն ես այդ գործի ֆենոմենը չեմ կարողանում հասկանալ, կարող եմ վիճենք այդ թեմայով, թե մարդիկ գիտեն են ինչ-որ մասին բոլորը շատ խոսում է, հասկացա, որով որ ինչ-ինչ օրինակ Լուվրի մասին մարդիկ կազմեն, մենակ Մոնալիզա է կախված ընդդեմ, որ ասում ես Լուվր, Մոնալիզա են հիշում, որովհետև միշտ դա է պրոպագանդա, շատ է պրոպագանդա, Լեոնարդո դա վինչի երբ ասում ես, որպես կանոն դա եւ խորհրդավոր ընթիկը ենթադրել, ինչի մասին իմ ասածն է, ինչի մասին որ շատ ես խոսում, մարդիկ հետ գիտեն, օրինակ ես քրքեր էի նման փոքր ժամանակ, արձաններ կային նկարած ֆոտո, չէ, միշտ այդ անգյունից այդ նկարները տպում, երբ որ տեսա ասենք այդ արձանը հետևից, երբեք չէի պատկերացնում, որ հետևից այդ արձանը հետևելու է, ու մեկ ժամ հետևից դի կամ հետևից դենս կերեմ, Դավիթի հետևից այսպես կանգնած նայում էր, ասում էր չէի պատկերացնում, որ սա այսպիսին է, գրքերը մեծքան ուսումնասիրել եմ, սովորել եմ, դիմացից են, արվեստի գրքերի մեջ է, միշտ նույն բանից են տնում, ռակուրսից, ռակուրսից, ամեն դեպքում ֆենոմենը ճիշտ ստեղծագործության որն է, ձեր թվարկած հեղինակների մասին ես խոնարհվում եմ եւ հասկանում եմ նրանց ցանկացած գործի ֆենոմեն, նույն Միքելանջելոյի Դավիթը, նույն Ճիչը, բան է, շատ հոգեբանական նկար է, շատ ասենք բան գորոց կա մեջը, հա գորոց կա, շատ բողոք ազդեցիկ, ասեմ, հասկա, ու բան է իմպրեսիոնիստական ժամանակի շրջանի, բայց Մունքը լավ ուրիշ գործեր ունի, հասկանում եք, ավելի սենց, ավելի սենց պրովոկացիոն հարցնեմ, օրինակ ինչ եք դուք մտածում Երևանի արձանների մասին, այդքան նոր նորաստեղծ ծնվում է, սենց աճում է, այս թեմա շատ էլեկտրան բուլդոզերը, ա շատ ամենասիրված բուլդոզերի թեման է ուզում հասել, մի քանի տարի առաջ, մի քանի տարի առաջ իմոջը տպավորվել է բազմաթիվ հարյուրավոր հազարավոր հաղորդումներ, իմոջը տպավորում է շատ քիչ հաղորդումներ, սակայն Էմիլ Գազազի ներկայությամբ մի հաղորդում չափազանց տպավորվել է մոտ, որովհետև երբ ես այդ հարցը հնչեցրեցի, նա այսպես ասաց հետևյալը, պետք է բուլդոզերով
քանդել բոլոր արձանները, որոնք կան Երևանում։ Ինչու՞։ Բարի մոտեցում։ Սենց ասեմ, եթե վատ արձան բոլոր։ Եթե համարյա բոլոր։ Նայ արա ջան, եթե վատ արձան դնեն Չինաստանում, վատ արձան դնեն որևէ ուրիշ քաղաքում, կասես քեզ մտածի այդ մասին։ Բայց քանի որ շատ է սիրում քո ժողովրդին, ամեն մի սխալը քո վրա ավելի ազդում, հասկանում ես։ Բանը, ես օրինակ կուզեմ, որ Երևանը այս քաղաք լինի, որ ոնց են հրոմ կնում զբոսաշրջիկները, որ նայեն։ Դենց կան Երևանը նայեն։ Տեսնելու համար։ Հասկանում ես, կամ Հայաստանը կան նայեն։ Հայաստանը, բայց լավ, որ արձանն է ամենա սիրվածը, չասեմ, ամենաշատը որ արձանն ես հավանում։ Քոչարի Դավիթը ամենասիրածը Երևանի մեջ։ Քոչարի Դավիթ։ Իսկ Քոչարի Վարդան Մամիկոնյանը։ Վարդանն է լավ է, տագի բանը չեմ սիրում։ Շաքարակլորի փայտը։ Այս բանը վրա որ դրել է, ասենց այդ ոչ չնել, մենակ ցինու մարդը։ Լենակացները դրան ասում են շաքարակլորի փայտը։ Բայց կարող է ինքը չի դրել, է։ Ինքը դրել է։ Այս ինքը ուզեցել է, որ Վարդանը միտում օդի մեջից է գալի, բայց արցանը բաներ ունի, որ չես կարող անես։ Պետք է արցանային լինի։ Բալա, պետք է որ չնեմ, ինչով կպցներ։ Չէ, ինքը պետք է արդեն իրա ցինու մարդը ուժեղեն։ Ինչ կարևոր է, որ պետք է նա ասի, որ այդ ձյու ոտը կպածլներ, մնացածը ոտով կպնել, կամ մի բանով, հասկանում ես։ Ինքնին էլ էս հետաքրքրի գործը։ Ածանը, օրինակ ասենք, լանանում։ Մուվին իր հնարավորություններն ունի, գեղանկարչությունը իր հնարավորություն, ածանն իրանը։ Երբ որ ածանի հնարավորությունները սահմանակադրում ասում ես, ասենք մուվիի մեջ, դառնում է ուրիշ բան։ Հատանը տենց դնելու համար նաև ֆիզիկա է պետ լավ իմանալ, ոնց ձիու ոտը կախել, ընենց, որ մյուս ոտը չգնի։ Օրինակ միատ հունգարացի քանդակոս կա, դարձաններ է դրել, ասենք հսկա մասան մի կետի վրա է։ Հենման կետ։ Հա, հսկա, եսի միջ ծանրություն, բրոնզ է։ Ոտերոյի արձանները Երևանում որ դրված են, այդ բուլդոզերի թեմայից են, թե արվեստի։ Չէ, ոտերոյի համար։ Իմիջիալս շատ ներողություն ընդհատում եմ Ֆլորենսի Բիանելում, երբ որ ինքը ստանում էր իր Լորենզո Մագնիֆիկոն, ամբողջ անձնակազմը ինտերնացիոնալ ժյուրիի անձնակազմը ասացին Բոտերոյի մանրակրկիտ աշխատանքի տարբերությունը իր եւ Բոտերոյի միջև կլոր սեղանի շուրջ խոսում էին։ Բոտերոն ընդհանրացված ընդհանուր միայն մեկ պատկեր է, իսկ Էմիլինը, նույնիսկ ժյուրի հենց դիրեկտորը նշեց, որ նույնիսկ մատնահետքերը Էմիլի տեսնում ենք Էմիլի արձանի վրա, այն մանրակրկիտ աշխատանքը, որ Էմիլն է կատարում, ոչ մի արձանագործի մոտ չի նկատում, դա էր միակ։ Այ եթե առաջարկեն մի նման ծավալուն ստեղծագործություն կասկադում այդ հայտնի պուրակում տեղադրելու համար, կհամաձայնվես, ինչ որ մի գործով էլ դու ներկայանաս այդ պուրակում։ Առաջարկեն չէ, ես ուզում եմ մի բան անեմ, նվիրեմ Երևանին կամ բան, դնեմ քաղաքի մեջ, ասենք բան, Տիգրան մեզ կամ մի բան, սենց ցիով, թիացան, էլի։ Բայց քո ժանրի մեջ Տիգրան մեծը ժողովուրդը կհասկանա, կընդունի։ Էմիլ Գազազի ձեռագրով Տիգրան մեջ կարող է միջազգանալ, բայց Արնո Բաբաջանյանի արձանը մինչև այսօր չեն կարողանում մարսել։ Օրինակ Անջելոն, որ իրա Դավիթը արեց, ժողովուրդը պամիդորներով խփում էր այդ արձանին։ Բայց դուրս է տրած էր, բայց հիմի իրանց բազանքն այդ արձանը, հասկանում ես։ Սա կարող է մեր դեմ ծնվել։ Ժամանակները անցնում են եւ կարծիքները փոխվում են, արժեքները վերաարժեքավորվում են, չէ՞։ Ես փոսակցության ուղղությունը, այո, որովհետև փոսակցության ուղղությունը, եթե փոխեմ մի հատ հարց, բայց ուզում եմ մանային այս անգամ հարցնել, հեշտ է Էմիլի հետ։ Ոայ։ Պատասխանը գիտես, Հակոբ ջան։ Շատ դժվար է։ Հակոբ ջան, ոչ թե հեշտ է։ Նախ դժվարությունից բացի, անչափ դժվար է։ Ես անքուն գիշերներ եմ անցկացնում իր հետևից վազելու համար, կարողանալու։ Ճիշտ է, գիտակցությունս եւ կրթությունս ներում է ինձ, որ ես կարողանամ վազել իր հետևից, բայց անչափ դժվար է իր նման արվեստագետի հետևից կողքից քայլել, ոչ թե հետևից վազել, կողքից քայլել։ Բայց ասա, որ հաճելի զբաղմունք է։ Անչափ հաճելի։ Որովհետեւ մարդկության պատմության ընթացքում գեղարվեստի մանավանդ ամենահայտնի նկարիչներ կան, որոնց կողքին միշտ եղել են ուժեղ կանայք, չեմ ուզում թվարկել, ինձ թվում է դուք շատ լավ գիտեք։ Ես հասկանում եմ, դա էլ հեշտ է, թե։ Չէ, դա հաջորդ հարցն է։ Գալիս է, մանայից սկսեցի։
Ես ուղղակի ինքը շատ բարկարում է, որ ասում է քո գալանն է, ասում է չէ, իմ մանենն է, ինչի՞ է իմ գալան։ Դե գալան արդեն հավաքական կերպար է, չէ՞։ Բնորդներ լինում են աշխատելու ժամանակ, պետք ունես դու բնորդներ։ Իսկ բնորդուհիներ։ Ասենք ինձ չես նկարի, ասենք որ գալու ես։ Չէ, կնկարեմ, բայց կապ չի ունենա։ Ասենք նկարելուց ես բնորդ չեմ օգտագործում։ Ոչ թե իր արվեստի մեջ օգտագործի։ Որովհետև բնորդով որ անում ես, կաշկանդվում ես։ Դու բնորդի բանի մեջ ես մնում։ Թե բնորդուհիներ չես հրավիրում, որ մանեն պրոբլեմներ չտա։ Մանեն ինքն է վերում իր համար բնորդուհիներ։ Չէ, առանց բնորդուհիները կյանքը ավելի հանգիստ է։ Ես չշարունակեց այդ թեման։ Հա, մենք գնահատեցինք քո զսպվածությունը։ Եվ հերթական հարցը նկարների կամ նկարիչի հետ կապված այդ որի հետ է կապված։ Միշտ վերջին այս հատվածում վերջին ժամանակ։ Մենեջերը ասում է, որ շատ նկարիչներ ասում են, որ շատ դժվար է հասնել այն կետին, երբ դու զգում ես, որ նկարը կարելի է եզրափակել ու դնել այն կողմ։ Նման զգացողության հեշտ է գալիս Էմիլ Գազազ նկարիչը, թե անընդհատ քչփորում է, անընդհատ ուղում է, անընդհատ նկարում է եւ անընդհատ ուզում է աշխատել այդ նկարը։ Անկան վաճառվելուց հետո։ Արվեստը նույնիսկ բան, արվեստը հետաքրքիր է, որ ասենք ուրիշ գործերի մեջ իշքան ամես էքսպերիանս ունես, ավելի հեշտանում է քեզանը։ Արվեստի մեջ իշքան ամես կան դժվարանում ավելի, որովհետեւ ավելի պահանջկոտ ես դառնում։ Ասենք առաջ եթե ես կաներ, կհամաձայնվեր, կթողներ, կասեր վեճ, հիմի չես համաձայնում, որովհետև շատ ես արել, հասկանում ես։ Սո, երբ որ չես համաձայնում, անդադ աշխատում ես, օրինակ ես նկարում եմ, չէ, ստորագրում եմ, որ վերջացավ, դնում եմ ընդ, մի ամիս հետո նորից հանում նկարում եմ։ Նույնիսկ գնորդի պատից հանում է, ասում է պետք է սա շարունակի։ Գիտես է պա վերջում, որ մեկը ֆիզիկապես մոտիցս տանում։ Վերջացրել է։ Եղել է տես դեք, որ ասես վաճառը պրծելես, եկել ես իրաստուն գործածես, ասես բարձրես մի ոպե բերվի դեմ։ Չեմ ծեղարել։ Պատահական ինքեն է։ Տանում է, պատից հանում տանում։ Կարեն եւ Հակոբ ջան, ես առաջարկում եմ մի այդպիսի նորամուծություն, եկեք բացառության կարգով հաղորդման ֆորմատը մի փոքր փոխենք եւ ամենավերջին հատվածում եւս մեր տաղավարում լինեն մեր հյուրերը, որտեղ մեր հաղորդումը միշտ էսպես է, առաջին եւ վերջին հատվածները մենք երեքով ենք խորատանում, հետո էսպես է միշտ։ Սակայն ընդունենք ժամանակ չկորցնենք, քանի որ այդ հարցը մի համար մութ համնացեք, քեզ հեշտ է մանը այդ։ Մի րոպե։ Այդ մյուս հատվածը։ Այդ մյուս հատվածը։ Մյուս հատվածը։ Պաուզա, մի պատասխանի։ Ես ներկայացնեմ եւս մի քանի հովանավորների մեր ծրագրի եւ հայտնեմ նրանց մեր շնորհակալությունը, խոսքը A to Z Dental Ադամնաբուժարանի մասին է, Garden Flowers ընկերության, որի ծաղկե ամենատարբեր զամբյուղները միշտ լինում են մեր սեղանին, Gold Check Cash-ին ընկերությանը, որին կարող եք դիմել նաև DMV-ի հետ կապված ցանկացած ծառայությունների հարցով, եւ CBD College-ը, որտեղ կարող եք ուսումնասիրել նաև ultrasound։ Եվ մինչ դուք այս ամենը ուսումնասիրեք, մենք ձեզ 3 րոպե հրաժեշտ ենք, որից հետո կշարունակենք մեր ծրագիրը։ Մնացեք մեզ հետ։ Բարեկամներ, նոր Հոլիվուդին հատկացված ժամանակը աննկատ մոտենում է ավարտին, մեզ համար շատ արագ անցավ ժամանակը, որովհետև տաղավարում շատ հաճելի ու հետաքրքիր դյոզերով բացվում է։ Չէ, հանգիստ բացի տոմսը, որ դյոզերով են բացի։ Դժվար այնտեղ լինի $500, այնտեղ հրավիրատոմսը, որը ուզում եմ ավելին է, քան $500-ը հեռուստայի տողին, չափազանց ճաշակով ու գեղեցիկ աշխատանք է կատարված։ Էմիլն է։ Եվ ուզում եմ անպայման եւս մեկ անգամ նշել, որ Էմիլ Գազազ One Man Show-ն տեղեկուենա LA Art, ուրեմն LA Convention Center-ում, որը գտնվում է Downtown-ում, ամսի 23-ը հատուկ մարդկանց համար է, ոչ հասարակ մահկանացուների, Կարեն ջան, դու էլ մտածած աստղերի, չէ, ես արդեն լավատը։ Սակայն 24-ից 27-ը բոլոր մեր հայրենակիցները կարող են այցելել Downtown-ում գտնվող LA Convention Center եւ ավելի մոտիկից հաղորդակցել Էմիլ Գազազի գեղարեստական աշխատանքների հետ, գեղանկարներ ու նաև քանդակներ, ինչպես արդեն պարզեցինք։ Իսկ հարուստ մեր հայրենակիցները կարող են չեքբուկ վերցնել հետները եւ գնալ ու գնել գեղարվեստական ստեղծագործություններից ու անել այնպես, որ հնարավոր է մեր գործերը մեր մեջ մնա, էլի, ասենք օտար մարդիկ չգան առնեն, տանեն, թե քո համար միևնույն է ով է առնում։
ասում եմ ուդողի մալը ճուդողին հալալա։ Էհա, ճուդողի մալը ուդողին հալալա։ Ինչ է քոնը բասկետբոլի տասը։ Արվեստը պարտադիր չի ազգային սահմանափակումների մեջ դնել եւ ընդհակառակը։ Ես օրինակ ուրախ կլինեմ, եթե հայ արվեստագետների ստեղծագործությունները ամենատարբեր ազգերի մոտ հայտնվեն ցանկալի է իհարկե հանգարաններում։ Հակոբ ջան, ասում եմ, երբ քո մամատա քեզ գովում, այդ լավ է, բայց երբ ուրիշի մաման է քեզ գովում, դու մի բան նշանակում ես։ Մեր շոուներից մեկում Jennifer Aniston-ը մոտեցել էր իր գործին, ես փաստորեն ուզում էի մի փոքր մոտեցում ցուցաբերել, որ տեսնեմ ինչով կարող եմ օգնել, որ արտիստին էլ հանդիպի եւ այլն, ինձ հափշտակեցին տարան բադիգարները, տարան, ես բացատրեցի, որ իմ ուզածը միայն նա է, որ Գազազը էստեղ է, նա եթե հիացած է Գազազի աշխատանքով, կարող է խոսել ու դուրս եկա։ Երկու վարկյան հետո բադիգարդը եկավ, ասում է Ջենիֆերը կարող է Գազազի հետ խոսել, խնդրեմ, ինչու՞ չէ։ Իզուր եք համաձայնել։ Փող ուզեի։ Շատ շատ փող ուզեի։ Չէ, բայց ինքը արվեստը գնաց եւ հապարտացավ եւ Ջենիֆերը ինքնին հենց գիրքը ունի եւ ամեն ինչը պահում է իր կողքին, գլխի կողքին։ Ասում եմ, ես երբ որ քնում եմ, այս արվեստի գիրքը միշտ կողքիս է։ Գազազի գիրքը։ Շատ հաճելի է, իհարկե, հաճելի է։ Դե ինչ, մենք ուզում ենք ձեզ շնորհակալություն հայտնել։ Ասել շատ բան կարող ենք, բայց արդեն ժամանակ է։ Եկաք, մասնակցեցիք մեր այսօրվա թողարկմանը, չնայած ժամը ուշ է, գիշերային մարդ ես, հա, վստահ եմ, որտեղ, չէ, գիշերն ես ավելի շատ ծրտակում։ Այսինքն գնաս հիմա ու շարունակես ստեղծագործել։ Ինչից հետո։ Իսկ ունես ասենք ոչ աշխատանքային օրեր, ասենք շաբաթ կիրակի չեմ աշխատելու։ Դրանց բան չկա, ոչ նոր տարի, ոչ մի բան։ Աշխատելուն էլ պատահի չի, որ միշտ ֆիզիկապես մի բան անես։ Ասենք արվեստանություն մտնես, նայես, չափես, ձևես, մտածես, դա էլ աշխատանք։ Ուղղակի մտածես, արդեն աշխատանք է։ Պետք է պատկերացնես ինչ ես անելու վաղուցենս օրը։ Այո, աշխատանքային պրոցեսի մեջ ենք։ Միշտ տեղում էլի, բան արվեստանություն մեջ։ Շնորհակալություն, որ դու կաս ու շատ է, որ այսպես լավ դրամատուրգությամբ հանդիպեցինք քեզ Մանեի հետ միասին ու շատ լավ է, որ ամենահեղինակավոր, ամենահետաքրքիր ցուցահանդեսներին ելքեր եք գտնում մասնակցելու եւ Գազազի աշխատանքները ռոպագանդելու, ներկայացնելու։ Մենք ես շնորհակալ ենք, որ դուք մեզ որպես հյուր կանչեցիք եւ ունգնդրին, որ մեզ համբերություն ունեցավ լսելու։ Են էլ է ժամին։ Դե ասա Հակոբ ջան, մի բան էլ դու ասա, տեսեք ինչ ենք ասում։ Դրամատուրգությունը դա։ Չէ, ընդնել չէ, ուղղակի երբ որ Էմիլը սկզբում ասում էր, որ եթե քանդակագործությունը մտցնում ես մուվիի մեջ եւ այլն խառնվում են արդեն բարձի ինչ է դառնում, ես ուղղակի մի բան հիշեցի, որը եղել է, ու հիշեցի մի փոքր ինչ ասված, որտեղ 1926 թվականի մասին է խոսքը։ Այսօրը, այո, հունվարի 19-ին լուրեր է ներկայացնում, որտեղ հին մարդը։ Հունվարի 19-ին էկրան բարձրացավ Էյզենշտեյնի Պատյոմկին զրահանա ֆիլմը, որի մեջ, եթե հիշում եք, առաջին գունավոր կադրն էր։ Այ այնտեղ էր, որ նկարչությունը եւ կինոն խառնվել էին, որովհետև ովքեր չգիտեն, տեղեկ ասեմ, ովքեր գիտեն, հիշում են, որ կադր այն հատվածը, երբ որ դրոշը բարձրացնում էին, ուղղակի ներկել էին ժապավենի վրա ու ստացել էին առաջին գունավոր կադրը։ Այնպես որ երբեմն խառնվում են։ Չէ, այդ ներկելու մասին չի խոսքը։ Օրինակ հասկանում եմ։ Բանը տեխնիկական բաներ կան, որ ներկելը չի իմ ասածը։ Գիտեմ, բանը օրինակ Փարաջանը ովով Սայատնովան հաներ, չէ, բանը, ինքը ամեն կադրը գեղանկարչական կադր արել, իրականության մեջ, բայց Քոչարի Արցանի մասին էլ խոսքը, Քոչարի այդ բանը, ցիցը, այս ցիցը շատ է խանգարում, հասկանում, Արցանը բան անում, անլուջացնում է, սենց ասում։ Նույնը ասում էր Վարդան Մամիկոնյանի ձինի Միչայելոց, որ այդ ցիցը իրեն մի փոքր խանգարում։ Վարդան Մամիկոնյանի ձիի հետ Հակոբը անձամբ ծանոթա ու ինչքան Երևանա գնում, այդ ձիու հետ հանդիպում է ձին, անտատ բողոքում է, որ Վարդանի ձին ու ես նույն բանն ենք ասում։ Այ այսպես համընդհանուր հասկացության նոտայով էլ երևի եզրափակ եք ծրագրում։ Ես ուզում եմ հուսալ, որ մեր ամենասիրելի քաղաքում Երևանում տեղ կգտնի ամենահեղինակավոր, ասենք, արձանների հետ միասին, այո, կտեսնենք նաև քո
ստեղծագործություններից մեկը եւ մեզ լավ կզգանք եւ շատ ուզում եմ որ քո հարազատ քաղաք Գյումրիում որքան հնարավոր է շատ ներկայացվի քո աշխատանքները որովհետեւ չգիտեմ դու տեղեկ ես թե չէ բայց ես ասեմ դու զարմացի չափազանց շատ են քեզ սիրում գյումրեցիները Հա, որովհետև սիրողը սիրողին է սիրում։ Այո։ Իր ամբողջ աշխատանքներին են եկել, նույնիսկ հրավիրատոմսը ապրում է Գյումրիով, նա այդպես ինչ է արել, միաձուլել է, միացրել է, ասում է իմ ամբողջ աշխարհը իմ Գյումրին է։ Դե ինչ, սիրելի հյուրեր, սիրելի կոլեգաներ, գործընկերներ, այս զրույցը կարելի է շարունակել մինչև առավոտ ու այս սեղանից ոչ խաշում ու գնալ տուն, սակայն Բայց ոչ եթերում։ Մենք տանը խաշկուտենք։ Այո, մենք պետք է ստիպած ենք հրաժեշտ տալ հեռուստայի տողին, ձեզ հայտնել շնորհակալություն, որ մասնակցեցիք մեր ծրագրին, հաջողություն մաղթել, ձեզ քեզ երևի ամենակարևորը առողջություն, որովհետև մնացած ամեն ինչը դու ունես, ինչպես տեսնում եմ ու նկատում եմ։ Առողջություն միշտ պետք է, ունենալու դեպքում էլ պետք է։ Եվ հրաժեշտ ենք, սիրելի հեռուստադիտող, մենք կհանդիպենք այո ամսի 23-ին նորից մեզ կտեսնեք ցուցահանդեսում, դե իսկ նոր Հոլիվուդ ծրագրի շրջանակներում ինչպես միշտ կհանդիպենք վաղը, կիրակի, արդեն շանթ հեռուստաընկերության կեսգիշերային եթերում։ Շարունակեք դիտել։ Բարի գիշեր։ Շարունակեք դիտել մեր ծրագիրը։ Որովհետև հակառակ դեպքում այն կփակեն։ Այսպեսի տարօրինակ մազալու հաղորդում այսօր ստացեց, որի համար ես շատ ուրախ եմ։ Դե ինչ, բարի գիշեր եւ շատ գունավոր երազներ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Հաղորդման հովանավորներ՝ Արմոս Շուզ, Արման Կոնյակ, A2Z Dental, Maya Էլեկտրոնային Սիգարետներ, Nancy's Jewelry, Nairi Restaurant Meat and Deli, Milano Luxury Clothing.